Այս տարի Ամանորին ու Սուրբ Ծննդին ընդամենը 3 օր էր ոչ աշխատանքային։ Վարչապետն արդարացված է համարում ամանորյա ոչ աշխատանքային օրերի կրճատումը։ Ասում է աշխատող քաղաքացիները 20 օրյա արձակուրդ ունեն։ Տարվա ընթացքում էլ 12 ոչ աշխատանքային օր կա։ Փաշինյանի հորդորն է համակերպվել կյանքի նոր ռեժիմին, որովհետև մենք մտադիր չենք որևէ փոփոխություններ անել։ Փոփոխությունները ծխախոտի վաճառքի կանոններում են, այսպես ասած, տակից են վաճառում։ Հունվարի 1-ից արգելված է ծխախոտային որևէ արտադրատեսակի հրապարակային ցուցադրությունը առևտրի կենտրոններում և հանրային սննդի օբյեկտներում։ Հայաստանում ծխող է յուրաքանչյուր երկրորդ տղամարդը։ 16 տարեկանից բարձր բնակչության 27.9%-ը ծխում է։ Ծխողների գերակշռող մասը տղամարդիկ են 51%-ը, որ արդեն մարտից արգելվելու է ծխախոտի օգտագործում բոլոր փակ տարածքներում, ներառյալ եւ նաեւ բաց տարածքներում, ներառյալ վաթոցյա սրճարաններում եւ այլն, եւ այդպես շարունակ։ Էլի բանկա, որ արգելվել է հունվարի 1-ից, պոլիէթիլենային որոշ տոպրակների վաճառքը կամ անվճար տրամադրումը խանութներում։ Գործադիրն ասում է, սա առաջին քայլն է։ Ժամանակի ընթացքում այսպիսի տոպրակները վերջնականապես արգելելու են։ Բայց հիմա խանութներում շարունակում են վաճառածը հենց պոլիէթիլենային տոպրակների մեջ լցնել։ Երևանի քաղաքապետարանը հայտնում է, որ վերահսկելն այս դեպքում իրենց գործառույթը չէ։ Նույնն է ասում նաև սննդամթերքի անվտանգության տեսչական մարմինը։ Վերահսկողի անունը հայտնի չէ։ Առողջապահության նախարարը գրիպի տարածումը կանխելուց է խոսում։ Ըստ Ավանեսյանի, իրավիճակը կայուն է, հոսպիտալացված է 595 քաղաքացի, 95%-ը մինչև 18 տարեկան երեխա է։ Արձակուրդը կօգնի, շփումները կկրճատվեն ու գրիպը կնահանջի, հույս ունի Ավանեսյանը։ Եվ կորոնավիրուսին վերաբերող վերջին որոշման մասին։ Սահմանադրական դատարանը քաղաքացուն թույլատրել է չվճարել ՊՇՌ թեստի համար, բայց պետությանը որևէ մեկին չի պարտավորեցրել վճարել քաղաքացու փոխարեն։ Առողջապահության նախարարը միառիթով ասել էր, հարևանը կարող է վճարել, հիմա պնդում է, միանշանակ քաղաքացու հաշվին է։ Բոլոր բժշկական միջամտությունները, հետազոտությունները եւ այլ միջամտությունները, որոնք որ չեն իրականացվում պետության հաշվին եւ դա ամրագրված չէ պետության կողմից տրամադրվող անվճար կամ արտոնյալ պայմաններով բժշկական օգնության ծավալի մեջ, քաղաքացին իրականացնում է իր հաշվին։ Ռեստորաններ, սրճարաններ, թատրոններ ու համերգասրահներ այցելելիս շատ շուտով քաղաքացիները պետք է ներկасնեն կամ ՊՇՌ բացասական թեստի արդյունք, կամ պատվաստման սերտիֆիկատ, կամ ռապիդ թեստի արդյունք։ Այս մասին հրամանը պաշտոնապես կհրապարակվի 2 շաբթի եւ 15 օրվա ընթացքում կմտնի ուժի մեջ։ Կառավարության նիստում խոստացել է առողջապահության նախարարը։ Արփիս Քեսյան, Վաչե Թոփուզյան, Հայլուր։